Hey yo, ես Շուշանեմ ու ես երկրորդ մասն է մեր unboxing վիդեոյի։ Եթե տեսել եք առաջին մասը, գիտեք ինչքան հավես բան եմ պատվել, եթե չեք տեսել, նայեք ու հետո եկեք այս մեկը շարունակեք։ Պատվել եմ YouTube-ից ստացած առաջին 100 դոլարով, Չինաստանից, տենց լիքը 1 դոլար, 5 դոլար, 10 դոլար, տենց շատ էժանոց բան եմ պատվել։ Պատվել եմ հենց Taobao website-ից, որը ամենաէժան մատչելի տեղն է, ուղղակի այդպես մի քիչ դժվար է պատվել, դրա համար շատ մարդիկ չգիտեն դրա մասին։ Պատվել եմ Globing-ի միջոցով, հասել այն 15 օրում։ Ես հիմա գնում եմ Globing-ից վերցնեմ։ Շատ ույն բաներ կա, նենց որ սկսեցինք էլ ավել չի երկարացնեմ, այս ամենամեծ բանը թողում ենք ամենավերջում, գնաց, ավար տխրում եմ, որ վերջանում են, նենց էլ կեսը կա, բայց մի խոսքով զուրում եմ միշատ կյանքի վերջ, այսինց unboxing վիդյոներ նկարեմ, կամ նույնը outfit-ներով, այ ինձ Ագնեսի ինձ օգնում է նկարել, նախորդ վիդեոյում շատ գեղեցիկ կոմենտներ է թողնում, սաղ օրը սպասում էի սրան, Մի վիդիմ կոխենում։ Ինչ գույնը։ Ես պատվիրել եմ։ Ես պատվիրել եմ չոլկա, որովհետև ահա որ փոփոխություն եմ ուզում վրես։ Ասում եմ արդ, ով որ կես տարի առաջ է արել քթի վիրատություն, բայց ուզում եմ մազերս ինչ-որ ձև փոխեմ։ Եթե սազեց, եթե հավես ստացվեց, ես կկտրեմ։ Օքեյ, չի։ Կտրեմ։ Ինձ թվում է լավ է։ Ինչ կասեք, 1-ից 10 գնահատեք։ Ասեք մի անգամից ասեք կտրեմ թե չէ։ Ինձ թվում է, եթե ես իրան նորմալ դնեմ, ինքը կլինի հավես բան։ Ինձ թվում է, ինձ թվում է։ Օ, ես գիտեմ, իրան կարելի է կտրել։ Վա։ Օքեյ, առաջարկում կտրենք։ Ամենաշատը սրա համար է ուրախացել լուրջ մասը։ Հիմա ինձ MO եմ զգում։ Գիտեմ։ Հենց հիմա անում ենք։ Կգաս կտրես։ Չէ։ Արի, հա, կտրենք ու այն բանը աբադոքս են։ Հենակ, ակ։ Աբադոք։ Ագնես։ Հենց հիմա կամերայի դիմաց խոսքը, որ եթե վատ եղավ, ես մեղավոր չեմ։ Եթե վատ եղավ, 5 դոլարը նորից կպատվիրեմ։ Որտեղ եմ կտրել։ Ստեղ։ Գիտես ինչ բոլ լինում։ Ինչ ա լինում։ Բոր։ Այ, գոնե ասա որ թող։ Ես հիմա Դες ոնց կնեղվեի որ հիմա կտրեի։ Չեմ տենում, բայց գիտեմ որ հավ որ է։ Ես տենում ու կասեմ հավ որ է։ Հավ որ է։ Ինչ-ինչ պեն ես էլի, բայց Ես իմ մազերից ես անբնական փափուկ ա։ Դա իմ ոնց ա շարժում ինքը։ Իսկ մասը վիդեոն գնաց սրա վրա։ Շատ խնդրալա, բայց ուղի։ Համաձայն եմ ակ։ Լրիվ այն որ Բնական չունկա։ Մի վարկյան պատկերացնենք, որ ինքը օքեյ է նստած։ Դժվար է գիտեմ, փորձի։ Սազում ա կտրեմ թե չէ։ Մազը որ թափես, ես մավի բարս կլինի։ Որ գույնն է առանց։ Շուշո, փորանի Օքեյ, ինքը էս երևի տենց 10-ից 2, բայց խի 2 ոչ թե 1, որովհետև իրան պարզա հակնել տենց համոթա դուրսը, բայց իրանով կարելի հասկանալ, քեզ սազում այն չէ բան, թե չէ։ Ինչ խոսք, լավ ուրախացանք։ Հաջորդը։ Օ, էս արդեն երևում է, ի՞նչ է։ Հեռախոսի պատստավ կա, ոչ մի տենց արտասովոր, օյ, կտրում է ինձ։ Ոչ մի արտասովոր բան, ուղղակի էժան, սենց հարմար բան է, որ երբ որ հաց եմ ուտում, Ես դնում եմ այսպես ու նայում եմ ինչ որ ուզում եմ։ Դզեց, ու սենց էլ կարամ դնեմ, սենց էլ կարամ վիդեոնը 10-ից 9, օքեյ, ինքը տենց թույն բան է իրականում։ Դզեց։ Ես ինձ թվում է գիտեմ ես ինչա, եթե ես էտա շատ հավես բան եմ բացում, ես ինչա պատ։ Օհա! Չիս, օ! Չգիտեմ իրան ես երբևէ օգտագործել եմ թե չէ, բայց այնպես կայֆ բան է։ Մինի պրինտեր։ Ինչ քյութ է։ Մինի պրինտեր։ Մինի պրինտեր։ Կարամ նկարիկներ պրինտ անեմ, կարամ ինչ որ խանութ պետք է գնեմ, ինչ որ բաներ առնեմ, լիստը կարամ պրինտ անեմ։ Մի խոսքով բան էլի։ Paper waste։
Հա՞։ Նկար կարաս։ Գիրեվի, հեսա կտնամ։ Ուրիշ գույներ կային, ուրիշ գույները ավելի թանկ էին, ես ամենը այժանն էր, չի գիտեմ խի, որտև կյանք գույնը ուղակի։ Տակ, ոնց հասկանում եմ, ես պետքա իրա բանը քաշեմ, էպը քաշեմ, հետո իմ ու Ագնեսի նկարը բան կա, կնկարվենք ու այդ նկարը պրինտ կանենք, որպես հիշողություն։ Ես վրացի քյութա, ես իրա բաննա։ Ստեղ չինարենով իրա ինստրուկցիանա, ամպրանք կարդամ։ Անկեղծ մտածում էի ուղարկեն էլ մի հատ են ուղարկելու, դրա համար շատ ուրախացել եմ, որ սենց շատ է։ Ու կա մեջը։ Photo printing։ Ագնեսարի նկարվենք։ Դաժե թե գունավոր չլի, մեկա կայֆա։ Հա, շատ կայֆա։ Այսա։ Գողի։ Պրի։ Ահա որա print անելու, բայց ոչինչ լավ։ Երկը։ Երկ չի իրացեն։ Կմբերն եմ։ Շատ կյութ է։ Դզեց։ Բասի մի հատ է բան փորձեմ։ Դզեց, բայց շատ։ Ամենա անիմաստ առածը սա իմ կյանքի, բայց ամենա կյանք բան։ Ներիտ ենք նա։ Չա բիզնես կսեմ ու չեկերով այս ես տոպան։ Ջերմը կարես ես չեկերով։ Հդմը պրինտերը մի խոսքով։ Ինչ կայֆա, դզեց։ Ահա որ լավ բան եմ պատվիրել։ 12000-ը ընդհանրապես չեմ ափսոսում, ընդհանրապես։ Ինձ թվում է այս վիդեոյի favorite-ը արդեն եղավ։ Ինձ թվում է կարելի է այս մեկը բացել։ Ինչա։ Ահա։ Okay. Կարս գուշակ ես ասին։ Ձերքերը մարզելու ապարատ։ What? Լավ աշխատում ուղղեց, բայց չէ։ Չեմ կարող, հասած։ Իրականում այդ այդքան է խնդալ, չէ, ինքը շատ օգտակար բան է, եթե օգտագործես իրան այս մեկով։ Նույն ես փոքր բաներ կարողանում հեշտությամբ ածել, երբեք խնդի չի լինում, բայց այս բանկա բացի չա։ Ես թվում ես իրանով շատ բանկաներ եմ բացելու։ Okay, հիմա ինչքան ուժն եմ փակում ես։ Էսքան է։ Գիտեք ինչ հեշտ է։ Ուշը գործադրեցի էլի։ Okay, մեկ էլ էս։ 10-ից 10։ Անկեղծ շատ լավ բան է։ Իմ պատվիրասնից չեք պատկերացնում ինչ կարգի գոհեմ։ Ամենալավ բաները անկել են ասեցի։ Օք էս, եթե աշխատեց, իդեալական բան է ուղղակի իմ նման վլոգերի համար։ Հիմա ուշադրություն։ Էս սելֆի վլոգ միրորը։ Այսինքն, եթե դուք ուզում եք հեռախոսով վլոգ անեք, էս կպցնում եք այստեղ, սենց վլոգ եք անում ու տեսնում եք ինչ եք նկարում, որտեվ դա սենց չի երևում բարզա։ 10-ից 20 հաս կպցնում եմ ստեղ, սենց կպցրեցի, հիմա, երբ որ սենց եմ անում, ես տեսնում եմ ինչ եմ նկարում։ Լավ չես տեսնում։ Լուրջ։ Այս վերև պտի անեի։ Okay, եթե դուք սրանից պատվեք, ուղղակի հիշեք, որ մի քիչ ավելի կամերային մոտ կպցրեք, որ իմաստ ունենա։ Շատ кайֆ բան է, ասենք իժանագույն է։ 10-ից 20 հաստատ շատ ին բան է։ Հաջորդը։ Ինչ մնաց։ Օ, մնացել է մի տոպրակ։ Նաց։ Ես որ ասում եմ, ահա որ ռենդոմ բան եմ պատկերել, որ լրիվ խառը, մեկը միսի հետ բավական կապ չունեցող ու ցանկացած մարդու համար, ցանկացած տարիքային։ Ահ, ես ամենաճ սիրածս բանն է պատվիրածներից։ Super clean, ինչ որ ջելա։ Ահ, դուրս եկ։ Իսուս վելիա։ Շատ հոր։ Իրայի մասն է նա, որ ինքը մաքրի, օրինակ, ստեղնաշար համակարգչի։ Ունենց բաները, որտեղ որ ասենք, ինչ-որ
չես կարողանում շորով մաքրես, որտեղ ինքը այսպես մտնում է մեջը, այսինքն, that's what it said. Okay. Ես զսվելի եմ խոնով։ Փոսլո։ Զուգարանի հոտ է գալի լավ։ Ագնես բռնի։ Եո։ Okay, ես կարելի հավես փորձարկել, հիմա կփորձարկենք։ Փորձենք։ Okay. Ooh, բայց ես մի անգամ օգտագործման է, չէ՞, ոնց հասկանում եմ։ Ոտ չի, բայց զզվելիա ու մի անգամ։ Այս տենց ամենա անկապներից էր իրականում, երևի ամբողջ վիդեոյի ընթացքում, երկու վիդեոների ընթացքում։ Ooh, իսկ ուշա պետք լինես իրանց հետ։ Երկրորդ ակնոցը։ Առաջին վիդեոյում առաջին ակնոցն էի հանել, որը ահոր էր, բայց այդ լավն էր, բայց ահորերին վրա։ Հիմա կասեք, օքեյ, սրտիկներով ակնոց, ինչ անկապ իմաստը։ Ես կհամաձայնվեմ։ Ես կարող եմ վրեն բան կա պետք հանեմ։ Իսկ որ կա բլիկերին նայես։ Հա, ասի նայեմ նա գովա։ Աշխատում է։ Ելի նա ընդեն այ։ Օրա։ Ընդե։ Դուսից։ Սա ինչ որ կադրից դուրս։ Նայ, ահ։ Ուրեմն, սրանով որ նայում ենք ինչ որ բլիկերի լուսային, չգիտեմ, ավտոյի ֆարեր, ինչ որ բանի սենց լույսիկներ մթության մեջ, ինքը բոլոր լույսերը դարձնում է սրտիկ։ Այս ընդ 10-ից 100 հաստատ, որ լույսին նայում ես, դառնում ես սրտիկ։ Ագնես, այդ էր հումորը։ Ու, this looks nice, այդ քանը բացի։ Այն մեկից փոքր համար է։ Խիեն էլի սենց պապուկ բանը այսքան պատետավոր էլի, թե չջարդվի։ Okay, կարող է եւ պետքա կան լինի։ Այս ավտոմեքենայում դնելու համար է, որ սենց ամրացնում եք, ընդեն մի հատ տեղ կա, հեսա ցույց կտամ, ավելի կոնկրետ տեսեք մի անգամից։ Սենց դնում ենք իրան, մեջը ինչ որ հեռախոս կամ այդ բան ինչ որ պետքա դնել, դնում ենք ու երևի հարմար է։ Okay, տենց մի 6 երևի 10-ից։ Մնաց 3 հատ, ու իմ տրամադրությունը գնալով աճում է ուղղակի, որովհետեւ մեռնում է։ This is mini microphone-ը ինքը։ Երևի տեսած կլնեք, վերջերս հայտնի դարձավ նաև Հայաստանում։ Ինքը ապսոս սենց է, բանը իրը iPhone-ի չի, բայց ես ունեմ հատուկ վերիխատնիկ։ Սրանով աս միշկայի հետ ASMR է սրանով։ Հա։ Okay, ես չգիտեմ հիմա նորմալ լսում ա թե չէ, բայց պիտի որ նորմալ լսվի։ Չի լսում, դզեց։ Օ։ Okay, ես չգիտեմ հիմա նորմալ լսում ա թե չէ։ Շատ լավն է ձենը, անկեղծ։ Բրեցես Միքայել, խնդրեմ ներկայանաք եւ երկու խոսքով ձեր օրվա մասին։ Շնորհակալություն։ Խնդրի նաեւ հղեք ձեր խոսքը մեր հանդիսատեսին։ Իրանք էլ քեզ, Միշկա ջան, իրանք էլ քեզ։ Հարգելի Միշկա, իսկ չեք ասի ինչպես եք տանում այս շոքերը։ Համաձայնեմ։ Այս օֆիցիալ դարավ իմ ամնասիրած ASMR-ն։ Ո՞տե միսկի։ Մեկ էլ խնդրեմ 1-ից 10 բալային համակարգով գնահատեք այս իրը, որը ես պատվիրել եմ։ Համաձայն եմ 10։ Միշկա։ 10-ից 10 միանշանակ։ Մնաց մի հատ փոքր։ Просто չի դեմիջքա։ Okay, երբ որ գնում ես ճամփորդության, այսպես բանը, տենց ամեն ամբողջ ձարթերը մեջ չես տանում հետդ, մենակ մի քանիսը ու սրա մեջ շատ հարմար կլինի, 10-ից 10 travel բաներ, ահա որ սիրում եմ, դզեց։ Հասանք ամենա կարևորին։ Այդ մեծ բանի մեջ էս է։ Նախորդ վիդեոյում ասել էի ինչա գալու, այդ բանն է, երբ որ օրվա ցանկացած ժամի կարողանում ես քո վրա golden hour-ը
գցել, լույսը գցել, երբ որ այնտեղ արևը շատ դեղին ու սիրուն է, ոսկե ժամը, էս էտա ու հիմա մենք իրան կփորձարկենք։ Այսքանն էին 25 իրը, մի հատ իր կա, որ դեռ չեմ ստացել, այդ մեկն էլ անպայման Instagram unboxing կանեմ, կտեսնեք, հենց որ ինձ ընդեղ follow արեք։ Մերսի, որ նայեցիք, մերսի, որ ընդհանրապես նայում եք վիդեոներս ու ձեր շնորհիվ ես $100 հավաքեցի, կարողացա այս ամբողջը առնել։ Սիրում ձեզ շատ, կհանդիպենք, եթե կուզեք էլի սենց unboxing վիդեոներ ու հատկապես եթե կուզեք ես, որովհետև ուզում եմ լինի նույնը ուղղակի շորերով, այս անգամ outfit-ներով, անպայման գրեք ու ինձ թվում է, տենց մի բան էլ կանեմ։ Bye!